8-րդ դասարանցիները շատ լավ են ճանաչում բանակում հերոստասերիալի սերժանտներին։ Նախ դպրոցն է մոտ նկարահանման հրապարակին, հետո Վարոսը, Մինասն ու Սամոն անգամ մասնագիտական կողմնորոշում են տվել նրանց։ Մին ուզում ես բանակին աս։ Այո։ Սիրում եմ ծառայել։ Ինչ էիր ուզում դառնալ։ Եխնին չի մտա։ Ես եմ սերժանտ։ Ապրեք, ապրեք։ Մի քիչ էլ հավեսով։ 9 ամիս բանակում ծառայելը կամ ֆիլմում նկարահանվելը համարյան նույնն է։ Դես ստեղ բան անում, ստեղ խփում ա, ստեղ մազոլ անում, ճկուտի վրա մազոլ անում, հետո չի ծալվում, գնում ես տուն, ոտերը տախավոր ցավում ա։ Նկարանուն ավելի երևի դժվար է, քան ծառայելը, որովհետև ծառայելու ընթացքում գիտես, որ առավոտ ես վազելու ու վերջ, իսկ ստեղ վազելը 7 դուբլ նկար ունենք։ Ինձ ահավոր հետաքրքրում ա։ Մի տարբերությամբ բանակում սերիալը շատերին, նրանց թվում նաև կրտսեր սերժանտ Վարոսյանին, ճանաչվելու և սիրվելու հնարավորություն տվեց, թեև սիրո արտահայտությունն էլ հաճախ տարբեր է լինում։ Մարդը շատ նորմալ, կուլտուրական հակնված, ասես տեսավ, ասես լիքավ լուրս, ասես բարո ձեզ, ասես բարո ձեզ, ասես շնորհակալություն, շատ լավ եք խաղում ու գնաց։ Ասենք, եթե այդ տիպի լինեն ռեակցիաները, ես ուրախ կլինեմ։ Բայց այն, որ արդեն գորմ են հետևից, այդ վարոս, արա, վարոս, ոտերը տեսակը ջարդ են, այդ շատ վատա։ Երեք ընկեր, երեք սերժանտ, Մինաս, Վարոս և Մուսայելյան, տարբեր այնքանով, որ հրաշալի լրացնում են միմյանց։ Խառնվածքի տարբերություններով հանդերձ ֆիլմում նրանք արդեն ընկալվում են միասին։ Բանես ուզում ասես, ժամշը։ Սամո ջան, ապեր ջան, մի հատ ես կեզ… Ես կեզ արստվեցի։ Դու հերս դու, վարոս ջան, Սամո ջան, ապեր ջան… Ասեմ, ես կեզ արստվեցի։ Էլ է սպասի, Վարոս։ Վարոսին բոլորը ճանաչում են, Վահագը մի 10 անգամ ավելի լուրջ խելացի է Վարոսից, դրա համար հեշտ է։ Ինքը աղմկարար է շատ, ինքը մեր ամենաաղմուկ բարձրացնող դերասաններից մեկն է։ Ես լեմ Տաքարյուն, բայց ես տենց չեմ գորգրում շատ, հա գորգրում, որ ասենք հաստում է, գորգրում են, բայց դե, այդքանով, որ Տաքարյունը, Տաքարյունը մեկ էլ աշխուժ է։ Բարի աղմուկ է բարձրացնում, ասենք բանից, նկարահանումից դուրս, բայց բարձրացնում է, էլ այդ իր լարչարությունը, ձայնային այդ բանը կա, անթադ ինքը ընդհանրեն անթադ իր ձենը գալիս է մի տեղից։ Բացի համընդհանուր ճանաչումից և սիրուց, ինչ տվեց Թատերական ինստիտուտի ուսանող Վահագն Խաչատրյանին այս ֆիլմում նկարահանվելը։ Փորձ, շատ ներվային պահեր, ճանաչում, ինչի ոչ։ Ասենք թատրոնում 4 տարի աշխատում ես, ասենք այդ տիպի ճանաչում կամ չգիտեմ, սուտ կլինի, որ լինի։ Զինվորական գիտելիքներից բացի նկարահանման հրապարակում դերասանները գտան նաև ընկերներ։ Օրինակ մեր կերպարները, իմ երեք սերժանտների կերպարները, չէ՞, ասենք որ նայես իրենք համարյա ամեն ինչի միջով կարելի ասել, ասես սյուժեի ընթացքով անցել են ու ասենք իրենք հլևոր իրար կողքեն ու ինչ-որ բան է չկա ու իրարից կարան բաժանվեն, էլի։ Երեք սերժանտների և Մելոյի ջուրը մեկ առվով չի ընթանում միայն ֆիլմի շրջանակներում։ Այս դեպքում, եթե զուգահեռներ փորձենք անցկացնել ես և Վարոսը, ինչքան որ շատ ագրեսիվ ենք տրամադրված կադրում, այնքան ավելի մտերիմ ենք իրար հետ կյանքում։ Բայց ի՞նչ ես ախմախ-ախմախ դուրս տալ, արա։ Թե դեռ որքան կծառայեն տղաները, չգիտեն, բայց մի բան հաստատ է. Երբ Վահագն Խաչատրյանն ավարտի ուսումը և բանակ գնա, զինվորական կյանքի այբուբենին արդեն ծանոթ է լինելու, իսկ դա արդեն ծառայության կեսն է։ Շնորհակալություն Լիաննային ամփոփ ներկայացնելու Վարոսյանի կերպարը բանակում հեռուստասերիալում, Վարոսյանի դերը կերտած անձնավորությունը նստած է մեր դիմաց, բարի լույս։ Բարի լույս։ Վահագն Խաչատրյանին ենք ուզում ձեզ ներկայացնել, բանակում հեռուստասերիալում փաստորեն սերժանտ Վարոսյանի դերն եք կատարում, որը բավականին խիստ է ըստ ամենայն դեպքում։ Գորալը ձայնալարերի վրա չի ազդում ու ինչ ես ընդունում։ Ինչ եմ ընդունում, դոպինգ, ոչ իմ բան չեմ ընդունում։ Դժվար չի գորալ այդքան։ Դժվար է, շատ, պետք է խոսալ մի քիչ տնօրինության և ռեժիսուրայի հետ, դո մի քիչ կրճատ են։ Կրճատ են գորալով, այնուամենայնիվ կյանքում ավելի խաղաղ պերսոնաժ ես, քան… Երևի էլ։ Տեղյակ չես դեռ։ Տեղյակ եմ։ Տեղյակ ես, այսինքն ավելի… Ավելի, այո, նենց չէ էլի, որ… Նույն կերպարն եմ, ինչ-որ… Բրնկվող, պայթունավտանք… Նու բրնկումների մոտ էլ իմ ատենց շուտ չեմ կար ասեմ, որ շատ հավասարակշռված եմ այդ առումով, կարամ ասենք շատ թեթև բանից
բռնկվեմ կամ բայց ավելի հավասարակշռված եմ շատ։ Շատ ավելի, քան բանակում։ Շատ ավելի, քան բարձր։ Բանակում ծառայել եք։ Ոչ։ Բայց ինչպես եք վերարտադրում այդ դերը։ Նույն եթե մարդ խաղում է տերորիստ, անպայման չի ինքը տերորիստ լինի, որ խաղա տերորիստ։ Իսկ որտեղից է Կերտում Կերպարի առանձնահատկությունը, պատկերացնում եք։ Կերպարը, ասեմ, այսինքն երևակայությամբ, երևակայությամբ, այսինքն նայում եմ շրջակա միջավայրում, հա, կան մարդիկ, կան մարդիկ, կան շփում կա ծառայողների հետ, իմ եղբայրը այս ծառայում է հիմա, ասենք բարդ չի էլի, ասենք տեսակներ է, պետքա, օրինակ մերը երեք կերպարը չէ, երեքն էլ տարբերվում են իրարով, իրենց խարակտերներով, իրենց կերպարային գծերով, իրենց մտածելակերպով, հա, ու այսինքն այդ ամեն ինչի երեքի մեջ եղած կոնտրաստի հիման վրա է կարելի ասել ստեղծվում կերպարը։ Չարչի չէ Վարուսյան։ Նայած, ասենք, սերիալում կան կերպարներ, որոնց համար Վարուսյանը չարը, կա կերպարներ, որոնց համար Վարուսյանը չարչի։ Լավ, ժողովրդի ընկալումը Վարուսյանի։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ժողովրդը ի՞նչ է սիրում այդ կերպարը։ Այո, շատ են սիրում այդ կերպարը, ասեմ, բայց եթե հատկապես փոքրեր, մեր ռեժիսորի աղջնակը այսօր կարող է դպրոցել չգնա, ինչա նստի նայի Վարուսյանին։ Այնչով է պայմանավորված, որն է գրավականը։ Այդ մեկը չեմ ասի։ Հատկապես փոքրիկ են։ Ինչի՞ կա կոկտագործել։ Այդ դեպքում խոսենք բանակում հերոստասերիալի մասին ընդհանրապես։ Այս հերոստասերիալը ընդհանուր առմամբ շատ սիրված է, շատ պոպուլյար, տարիքային տարբեր խմբերի մոտ ի դեպ։ Այս հանգամանքի գրավականը որն է։ Որտեղ նվիրված ենք աշխատում։ Շատ ենք աշխատում։ Քրտնաջան ենք աշխատում բանից բարձ բունի մաստով։ Մազոլով եք աշխատում։ Ամենա կարևոր ինչպես ցուցադրեցիր քիչ առաջ։ Ահա որ էր այդ սկզբնական շրջանում, լուրջ եմ ասում, այդ կոշիկներին հարմարվել է, այդ ուրիշ բան է, էլի։ Ուրիշ ծառ։ Շատ այդ ամեն